Mes jours passent, mes nuits pleurent et pleurent le vent. Ma raison sombre et se meurt quand meurt le temps. 99 տարի առաջ Փարիզի Սեն-Ժերմեն-դե-Պրե թաղամասում հայ գաղթականներ Միշա և Քնար Ազնավուրյանների ընտանիքում ծնված Վաղինակ Ազնավուրյանը պիտի դառնար աշխարհահռչակ շանսոնյե արտահայտության միակ կրողն ու դարի արվեստագետ տիտղոսը ստանար։ Ֆրանսահայ նշանավոր երգիչ, շանսոնյե, երգահան, բանաստեղծ, գրող, կինոդերասան և հասարակական գործիչ Շառլ Ազնավուրը ծնվել է 1924 թվականի մայիսի 22-ին։ Նրա մայրը հայոց ցեղասպանության ականատես փրկվածներից էր, արտիստ ծնողների որդին, սկզբում որոշել էր դերասան դառնալ։ Je vais mourir ici, de soif, comme un géranium. 1933 թվականին ծնողները որոշում են իրենց որդուն տանել Ռոնյոնի անվան դպրոց, ուսումնառության հենց առաջին տարում Շառլը առաջին անգամ բեմ է բարձրանում։ Իր համար բեմական անուն ընտրելով Ազնավուրը։ Նրա երաժշտական կարիերան սկսվում է 1941 թվականին։ Շառլի համար բեկումնային էր Էդիթ Պիաֆի և իր կուրկ Շառլ Տրենեի հետ հանդիպումը։ 1955 թվականին, երբ Ազնավուրն առաջին անգամ ելույթ է ունենում Փարիզի Օլիմպիա դահլիճում, Ֆրանսիան ազնավուրացված է, գրում է տեղական մամուլը։ Շառլ դե Գոլը նրա մասին ասում է. «Դուք կնվաճեք աշխարհը, որովհետև կարողանում եք հուզել»։ Եվ նա նվաճեց աշխարը, շարունակելով հպարտանալ իր հայկական արմատներով։ Մարիա 1995 թվականից սկսած նա ներկայացրել է Հայաստանը բազմաթիվ միջազգային դիվանագիտական ադյաններում։ 2009 թվականի մայիսից Շվեցարիայում Հայաստանի դեսպանն էր։ Ու Ժնևի Մակի Գրասենյակում և այլ միջազգային կազմակերպություններում Հայաստանի մշտական ներկայացուցիչը։ 1988 թվականի Սպիտակի ավերիչ երկրաշարժից անմիջապես հետո հիմնադրում է Ազնավուրը Հայաստանին բարեգործական հիմնադրամը։ Երկու 2017 թվականին Ազնավուրն ու նրա որդի Նիկոլան ստեղծեցին Ազնավուր հիմնադրամը, որի առաջին նախագիծը Երևանում Ազնավուր կենտրոնի ստեղծումն է։ Շանսոնյեն հայկական թեմաներով բազմաթիվ ստեղծագործություններ ունի, բայց նրա հանճարը մայրենի լեզվով թարգմանված ֆրանսերեն երգերում առավել քան հնչեղ է։ Տարեկին այդ ափերը հեռու, տարեք այնտեղ ուր ամառ է արև, արևի տակ այս կյանքի բերը միգուցե կլինի քիչ թեթև։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։